Առաջնորդվելով նվաճողական քաղաքականությամբ, Թուրքիան գրեթե միշտ նպատակ է ունեցել երկրի տարածքում ապրող հնագույն մշակույթ ունեցող հպատակ ժողովուրդներին ձուլել, թուրքացնել, նրանց մշակութային արժեքները յուրացնել և իրեն վերագրել։ Այդ քաղաքականությունը սկզբնապես կիրառվել է բյուզանդացիների նկատմամբ, երբ 1453 թվականին Ֆաթիհ Մեհմեդ II սուլթանի գլխավորությամբ թուրքերը գրավեցին Կոստանդնուպոլիսը և այն վերանվանեցին Ստամբուլ, իսկ շատ եկեղեցիներ, որոնք մշակութային օջախներ էին, արգրավվեցին թուրքերի կողմից։ 1877-1878 թվականներին Ռուս-թուրքական պատերազմից հետո Սան Ստեֆանոյի հաշտության պայմանագրի 16-րդ հոդվածով նախատեսվում էր Օսմանյան կայսրությունում քիչ թե շատ ընդունելի երաշխիքներ հայկական բարենորոգումների իրականացման համար։ Բերլինում հրավիրված միջազգային վեհաժողովում հունիս 13-ից հուլիս 13-1878 թվական այն վերանվանվեց և փոխանինվեց 61-րդ հոդվածով։ Առանց դրա իրագործման համար հայերին իրական երաշխիքներ շնորելու։ Բերլինի վեհաժողովի որոշման արդյունքում հայկական հարցը Օսմանյան կայսրության ներքին հարց լինելուց փոխակերպվեց միջազգային հարցի։ Օսմանյան կայսրությունը և նրա մեծ ու փոքր կառավարողներն ատելությամբ լցվեցին հայերի և հայկական հարցի նկատմամբ։ Արևմտահայերի վիճակը գնալով ավելի ու ավելի ծանրացավ Դաժան Սուլթան Աբդուլ Համիդ II-ի օրոք, որը 1894-96 թվականներին կազմակերպեց արևմտահայերի զանգվածային կոտորածները, որոնց զոհդարձան ավելի քան 300,000 անմեղ հայեր։ Պատմական այդ իրադարձությունների մասին է ինձ պատմել Բաբերցի Մասիս Կոջոյանը, ծնված 1910 թվականին, գրում է Վերժինես Վազլյանը։ Հայրս ծնվել է 1865 թվին, սովորել է Էրզրումի Սանասարյան վարժարանում, նա իրենց ընտանիքում եղել է միակ կարդացածը, 1895 թվականին կոտորածի ժամանակ պապս եղել է կազինոյում, նրա մատը գազանաբար կտրել են, տոհմական շքեղ մատանին հանել են իր մատից, այն ժամանակ Սուլթան Համիդի ժամանակն էր, թուրքերը լրիվ թալանել են մեր ունեցածը, մեր գերդաստանի հետ կապ են ունեցել Վենետիկի, Ջենովայի և Կոստանդնուպոլսի վաճառականները, որոնք էլ մեզ օգնել են, որ մենք մեր նախկին ունևոր դիրքը գրավենք և մենք վերականգնվել ենք, բայց Սուլթան Համիդը բոլոր հանցագործ ավազակներին արձակել էր բանտերից և կոչ էր արել գնալ, կողոպտել, թալանել, սպանել գյավուրներին։ Այդ ժամանակ հորեղբորս և պապիս սպանել են, 2 օր հետո տուն չկար, որ սպանված չունենար, բոլորը մասայաբար սուքի մեջ էին, սպանվածներն այնքան շատ էին, որ իրենց մեռելները առանց դագաղի տանում թաղում էին, պապիս և հորեղբորս համար եկեղեցին դագաղ տվեց, քանի որ նրանք երևելի մարդիկ էին և եկեղեցու բակում թաղեցին նրանց, 1895 թվի կոտորածից հետո մեր տունը լցվեց ողբերով ու անտեր այրիներով, հայրս բոլորին վերցրեց իր խնամքի տակ, հայրս, մայրս ու մերոնք բոլորը թաքնվել էին ամբարում մյուս բոլոր որբերի և այրիների հետ։ Հազար 1909 թվականի մարտի 31-ին Ադանայի Վալիի գլխավորությամբ կայացավ նահանգային խորհրդի նիստ, որտեղ ընդունվեց հայերին ոչնչացնելու որոշում։ Ջարդն սկսելու մասին հատուկ գաղտնի գրություններ ուղարկվեցին գավառները։ Կոտորածի նախորյակին իշխանությունները մեծականակ զենք ու զինամթերք բաժանեցին մահմեդական բնակչությանը, բանտերից ազատ արձակեցին հարյուրավոր ոչրագործների։ Սակայն թուրքական սահմանադրության հռչակման 1 տարին դեռ չէր բոլորել, երբ Համիդյան կոտորածներից զերծ մնացած Ադանան և նրա շրջակա հայաշատ գյուղերը իտթիհատականների ատելության թիրախ դարձան։ 1909 թվականին Սուրբ Զատկեշապատը ապրիլի 1-ից 3-ը և 12-ից 14-ը Ադանան իր շրջակայքով բոցերի մեջ էր։ Արյան ծարավ ամբոխը հարձակվում է Ադանայի հայկական թաղամասերի և շրջակա գյուղերի վրա,
Կողոպտում է բոլոր խանութները, կոտորում անզեն ու անպաշտպան հայերին, չխնայելով անգամ կանանց ու երեխաներին։ Ադանայի կոտորածը կանխամտածված բնույթ էր կրում։ Այդ վկայում Թուրքիայի ներքին գործերի խորհրդական Ադիլ Բեյի հրագիրը, որն ուղղված էր Կիլիկիայի շրջանի բոլոր թուրք պաշտոնյաներին, որտեղ ասվում էր. «Մեծագույն ուշադրությամբ հոգ տարվի, որ վնաս չի հասնի օտար կրոնային հաստատությանց և հյուպատոսարաններուն»։ Թուրքական կառավարությունը հանձնարարում է Էդիրնեի Օսմանյան հայ երեսփոխան Հակոբ Պապիկյանին մեկնել Ադանա, տեղում ուսումնասիրել իր ուղղությունը և երեսփոխանական ժողովի համար պատրաստել թուրքերեն պաշտոնական հաշվետվություն։ Պապիկյանը մեկնում է Ադանա, մանրամասն քննում կատարվածը և թուրքերենով կազմած իր հանգամանալից տեղեկագրի մեջ նշում, որ ոչ միայն զոհերու թիվը կհասնի 30,000 հայի, այլև հայտնի փաստ մնա, որ կոտորածները կազմակերպված էին տեղական իշխանության գիտակցությամբ և հրամանով։ ՀՀ 1915 թվականի ապրիլի 15-ին թուրքական կառավարության ներքին գործերի նախարար Թալյատ Փաշայի, ռազմական նախարար Էնվեր Փաշայի և Իթիհատի գլխավոր քարտուղարու լուսավորության նախարար դոկտոր Նազմի ստորագրությամբ գաղտնի հրաման է ուղարկվում իշխանություններին հայերի տեղահանության ու բնաջնջման վերաբերյալ։ Եվ Թալյատ Փաշան կատաղի ատելությամբ ազդարարում է. «Պետք է մաքրել հայերի հաշիվը, խոստանալով ոչինչ չխնայել այդ նպատակի համար»։ Իթիհատի գործադիր կոմիտեի նիստերից մեկում Բեհաեդդին Շաքիրը հայտարարում է, որ անհրաժեշտ է անմիջապես սկսել և վերջացնել հայերի տեղահանությունը և այդ ընթացքում կոտորել ժողովրդին։ «Պատերազմի մեջ ենք», ասել է նա, «Եվրոպայի և մեծ պետությունների միջամտության վախ չկա, աշխարհի մամուլն էլ չի կարնար բողոք բարձրացնել, եթե լայսք որևէ արդյունք չունենար, առաջիկային խնդիրը կատարված իրողություն մը կդառնա»։ Երիտ թուրքերի կառավարության ներքին գործերի նախարար Թալյատ Փաշան հատուկ հրաման էր արձակել. «Թուրքական հողի վրա հայերի ապրելու և աշխատելու իրավունքը լիովին վերացված է. Դրան համապատասխան կառավարությունը հրամայում է չխնայել անգամ օրորոցի երեխաներին»։ Իթիհատի գործադիր կոմիտեն նախատեսում էր այդ տեղահանությունը և կոտորածը կատարել ոչ թե բանակի և ոստիկանության միջոցով, այլ բանդից ազատված ոչրագործներին, մարդասպաններին, ինչպես նաև քրդերին, չերքեզներին և չեչեններին հանձնելով այդ գործը։ Պատմաքաղաքական այս հանգամանքներում Թուրքիայում ապրող քրիստոնյա ազգերի, այդ թվում նաև հայերի համար, մեծագույն չարիք էր դարձել ընդհանուր զորահավաքը։ 18-45 տարեկան հայ տղամարդկանց զորակոչի անվան տակ ներգրավում էին աշխատանքային գումարտակների մեջ և ըստ ռազմական նախարար Էնվեր Փաշայի հատուկ հրահանգի աչքից հեռու ծածուկ վայրերում սպանում։ 1914 թվականին Թուրքիան ընդհանուր մոբիլիզացիա հայտարարեց, պատմել է Խարբերցի վերապրող Սարգիս Խաչատրյանը, ծնված 1903 թվականին։ Հայ երիտասարդներին թուրքական բանակ զորակոչեցին, տարան, աշխատացրին Ամելե Թաբուրի աշխատանքային գումարտակի մեջ, հետո էլ բոլորին սպանեցին։ Իսկ Խարբերցի Սարգիս Մարտիրոսյանը, ծնված 1903 թվականին, ավելի մանրամասնորեն է անդրադարձել. առաջին համաշխարհային պատերազմին, հայերին զինվոր տարին, շուրջ 300,000 հայ երիտասարդներ թուրքական բանակ խրկվեցան, սկզբում անունց ձեռքը զենք տվին, բայց հետո Էնվեր Փաշանը սերը. «Մենք ճամփաներ պիտի շինենք, աշխատող ձեռքերով պետք ունենք»։ Բայց իրականության մեջ անոնց փորած փոսերուն մեջը նետած սպանած են։ Թուրքիայում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Հենրի Մորգենթաուն տակավին իր պաշտոնավարության ընթացքում 1913-16 թվականներ հայերի նկատմամբ շարունակվող խլացանքները դադարեցնելու մասին Իթիհատ կառավարության ներքին գործերի նախարար Թալիաթին դատապարտելով ասել է.
հայերու դեմ ձեր հալածանքներեն նախատված կզգան ամերիկացիները։ Դուք ձեր սկզբունքները պետք է հիմնեք մարդկայնասիրության վրա, ոչ թե ցեղային խտրականության։ Եթե ոչ, Միացյալ Նահանգները ձեզ բարեկամ և հավասար չպիտի նկատեն։ Դուք ամեն կողմ հանրային կարծիքը ձեզի դեմ պիտի գտնեք, մանավանդ Միացյալ Նահանգներուն մեջ։ Մեր ժողովուրդը երբեք չպիտի մոռնա այդ ջարդերը։ Ամերիկացիները միշտ ող պիտի պահեն Թուրքիայի մեջ քրիստոնյաներուն միահաղույն բնաջնջումին համար։ Անոնք զայն ուրիշ բան չպիտի նկատեն, բայց եթե կամավոր ոչրագործություն և լրջորեն պիտի դատապարտեն բոլոր այն մարդիկը, որոնք անոր պատասխանատուներն են։ Դուք կարող չպիտի ելակ ինքսինքնիդ պաշտպանել ձեր քաղաքական կանոնագիրին ապավինած և ասել, թե դուք իբր ներքին գործերու նախարար գործեցիք և ոչ իբր թալյատ։ Դուք կարհամարեք արդարության ամեն գաղափար այն իմաստով, որով մենք կմբռնենք զայն մեր երկրին մեջ։ Իսկ թալյատ պաշան հոխորտալով հայտարարել է. Հայկական խնդիրը լուծելու տեսակետով 3 ամսվան մեջ ես ավելի շատ գործ կատարեցի, քան Աբդուլ Համիդ 30 տարվա մեջ։ Այդ մասին է վկայում նաև Մալաթյացի ակնատես վկա Վերգինե Նաջարյանը, ծնված 1910 թվականին։ Թուրքերը ոչ երեխա, ոչ մեծ էին հաշվի առնում։ Թուրքերը ասում էին, մենք պիտի ջնջենք հայ ազգը, որ միայն թանգարանում մեկ հայ մնա։ Նոեմզար Մելքոնի Մուրադյանի վկայությունը, ծնված 1883 թվականին, Մուշ, Մկրագում գյուղ։ Ամուսնուս Դանիելին քրդերը սպանեցին 1915 թվականին Վարդավարի տոնի օրը։ Մշոդաշտում կոտորումը սկսվեց հենց այդ օրը։ Վարդավարի կիրակին էր, լույսը դեռ նոր էր բացվել, երբ մեր գյուղում վայնասուն բարձրացավ, թե քրդերը մշոդաշտն առել են ոտքի տակ, տղամարդկանց հավաքում տանում էին, կանանց ու երեխաներին լցնում էին մարակներն ու վառում։ Ես երեխաներիս վերցրի մտա մեր մարակը, մի քիչ մնացի, հետո բարձրացա տանիք, տեսա ինչ, մեր գյուղի ծայրի տներից կրակ ու ծուխը ելնում, երկինքը ծածկում։ Իմ փոքր աղջիկը գրկանոց երեխա էր, Ավիսարը, Գրիգորը, Սոսեն, Քյարամը, Սաթիկը, բոլորը 5 երեխա էին, ինչ անեմ, մոլորվեցի մնացի, հետո դուրս եկանք, զգուշությամբ ճամփա ընկանք, որ փախչենք, հեռվից քրդերը նկատեցին, եկան մեզ էլ մարակը նետեցին, տեսնեմ մեր հարևան կանայք էլ այնտեղ են, լալիս են ու ճչում, իմ փոքրիկ աղջիկն էլ ձայնը գլուխը գցեց, քուրդը դուրը մեզ վրա փակեց ու գնաց, շատ չանցած նկատեցի, որ մարակի անկյունը փլված է և լույս է երևում, մեկ երկու քար էլ ես փլեցի, երեխաներիս այդ անցքից դուրս հանեցի, Սոսեն աչքիցս կորավ, չգտա, որ դուրս հանեի, ապա ես էլ դուրս սողացի, վազելով փախանք, մտանք մոտակա տան գոմը։ Հետո թաքնվեցինք դեզի մեջ, մեկ էլ ճչոցներ լսեցինք, քրդերը մարակն այրել սկսեցին, բոլորը ճչում էին, կրակը ճարչատում էր, վայ լաո, այդ ինչ էր, այդ ինչ էր, չեմ կարող մոռանալ այդ օրը։ Փախեփախին 1000 ու մի դժվարություն հաղթա արեցինք, 1000 անգամ մահվան աչքերին նայեցինք, բայց ինձ հաջողվեց 3 տղաներից փրկել, հասցնել Ախուրյանի այսափը, իսկ գեղեցիկ Սոսեն անհետ կորավ գաղթի ճանապարհին կամ խեղդվեց գետն անցնելիս, գուցե թուրքերն ու քրդերը տարան։ Գաղթի ճամփին ծարավից մեռավ ծծկեր Սաթիկս, որն անվերջ ջուր էր խնդրում, բու բու կանչելով։ Ես իմ զավակներով փրկվեցի ջարդից, հետո կրկին ամուսնացա և ապավինեցի իմ բախտին։ Ամեն երեկո քուն մտնելուց առաջ շնորհակալություն եմ հայտնում տիրոջը ապրածը սորվա համար։ Ամեն լուսաբացին խնդրում եմ Աստուծ, ցամաք աչոք մանիտաս։
Աղավնի Մկրտիչի Մկրտչյանի վկայությունը ծնված 1909 թվական Բիթլիս։ Մենք բնիկ Բիթլիսցիներ ենք։ Ես Մուխսի Վարդանի թոռն եմ։ Մեր տունը թուրքերը քանդեցին։ Մեր տանը 70 հոգի էինք։ Մեր ընտանիքում 7 տղա կար, 5 աղջիկ։ Բոլոր տղաները թուրքի ձեռքով սպանվել են։ Հիմա մեր մեծ գերդաստանից միայն ես եմ մնացել, մեկ էլ Միսակը, որ Մոսկվայում գեներալ է։ Նախքան մեզ տեղահանելը 1914 թվականին եկան մեծ եղբորս թուրքի բանակ տարան, Օնբաշի դարձավ։ Մի անգամ եկավ մեզ տեսնելու հայրս, ասաց. «Խոսրով լաո, մի գնա»։ Եղբայրս ասաց. «Ոնց չգնամ, ես Օնբաշի եմ, եթե չգնամ, թուրքերը ձեզ կվառեն»։ Գնաց ու ետ չեկավ։ Մի քանի հայ զինվորներ որոշել են փախչել, թուրքերը կրակ են բացել, բայց մի քանիսը իրենց գցում են Արազը, փրկվում են, անցնում են ռուսի բանակը։ Հայրս փախել էր թուրքական բանակից, մտել էր մեր տան մոտի դարմանի դեզի մեջ։ Օսմանյան թուրքերը եկան, դործ քաշեցին ու սպանեցին, մենք մնացինք որբ։ Մեր հարևանը, թուրք Յուսուֆ Էֆենդին, մեղքացավ մեզ, տարավ իր տունը։ Քրդական Համիդիեի զինվորները եկան, հարցրին մորս. «Ո՞ր են ոսկիներդ»։ Մայրս վախից ասաց. «Հրեն, Գյուգյումի մեջն են»։ Թուրքերը առան ոսկիները, գնացին։ Այդ թուրք հարևանը, որ մեզի պահել էր, մորս վրա նեղացավ, թե ինչու իրեն չտվեց, ու մեզ դուրս հանեց իր տնից։ Դուրս եկանք, փողոցները ամբողջ սպանվածների դիակներ էին, բոլոր հայերին կոտորել էին։ Մնացածներից քշեցին, ուր չգիտենք, ճամփին աղմուկ, աղաղակ, իրարանցում։ Թուրք ոստիկանները սվիններով խփում էին ետ մնացողներին, գիշերները գալիս աղջիկ կնիկներին փախցնում էին։ Մորս էլ տարան, բռնաբարեցին ու ետ բերեցին։ Լավ է, հայրս սպանված էր, չտեսավ իր պատվի արատավորումը։ Հիշում եմ, գաղթի ճամփին մեր սայլը շոր եկավ ջրի մեջ։ Եփրատ գետում շատերը ողջ-ողջ խեղդվեցին, շատերին էլ սպանում ու գցում էին գետը, այնպես որ Եփրատ գետը ամբողջ արյուն էր։ Ոտքով քայլելով եկանք, հասանք Կարս։ Լորիս Մելիքովի արձանը տեսանք, մի մարդ արծվի վրա էր ոտքը դրել։ Էնտեղից ոտքով եկանք Իգդիր։ Գաղթականների հետ եկանք Էջմիածին։ Գաղթականների հիվանդ, հյուծված, ուժասպար փրված էին վանքի պատերի տակ, ծեր, ջահել, բոլորը հիվանդ, մահամերց։ Երկու մարդ եկան, հացը ձու բաժանեցին երեխաներին, մորս մի ձու և հաց տվին։ Մերս ասաց, «Ես երկու ձագուկ ունեմ»։ Նրանք մի ձու էլ տվեցին, և մենք կերանք։ «Դու մի ասա, դրանցից մեկը Հովանես Թումանյանն էր»։ Մեկ էլ սկսվեց հորդանձրևը, բոլոր գաղթականները մնացին անձրևի տակ։ Մերս մի մուշամբա գցեց մեզ վրա, որ չթրջվենք։ Հովանես Թումանյանը ղրկեց ժամկոչին կաթողիկոսի մոտ, որ աբեղաների խոցերի բանալիները տա, որ գաղթականները պատսպարվեն, բայց նա հրաժարվել, ասել էր, որ խոցերը կկեղտոտվեն։ Այդ ժամանակ Հովանես Թումանյանը վերցրեց կացինը, սկսեց խուցերի դռները կոտրել և գաղթականներին ներս առնելու ասաց. «Գնացեք, ասեք, որ ամենայն հայոց կաթողիկոսը մերժեց, բայց ամենայն հայոց բանաստեղծ Հովանես Թումանյանը կացինով կոտրեց դռները և գաղթականներին ներս մտցրեց»։ Մերս մուշամբան մեր վրայից քաշեց, վրայի ջուրը թափեց, մեզ տարավ, մտցրեց այն խուցերը։ Տակացանք, բայց առավոտյան շատերը մահացել էին արդեն, խոլերան ահավոր չափերի էր հասել։ Իմ խեղճ մերս էլ խոլերայի փայդարձավ ու մեռավ։ Ես մնացի լրիվ մենակու անտեր, գաղթականների հետ եկա հասա Երևան։ Երևանում մեզ լավ չընդունեցին, մեզ գաղթական էին ասում։ Երևանում սովորեցի Աբովյանի անվան դպրոցում։ 1933 թվականին ավարտեցի գյուղատնտեսական ինստիտուտը, որն այն ժամանակ համալսարանի ֆակուլտետն էր։ 1933-36 թվականներին Ստեփանավանում աշխատել եմ գյուղատնտես, ծանոթացել եմ Աղասի Խանջյանի հետ, իսկ Մացակ Պապյանը մեր կոլխոզի նախագահն էր։
ստացել եմ վաստակավոր գյուղատնտեսի կոչում։ Պատերազմի տարիներին թիկունքում ծառայել եմ ու պարգևատրվել։ 55 տարի աշխատել եմ հացամթերումների նախարարությունում որպես գլխավոր մասնագետ։ Ունեմ մի շարք պատվոգրեր ու գովեստագրեր։ Արծրուն Մարտիրոսի Հարությունյանի վկայությունը, ծնված 1907 թվականին Վան։ Ծնվել եմ Վանի Այգեստան թաղամասում։ Հայերը Վանում զբաղվում էին արհեստներով, դերցակ, ոսկերիչ, հյուսն, ծաղկագործ։ Իմ հայրը դերցակ էր, տղամարդկանց համար շորեր էր կարում։ Վանում կային 3-4 հարկանի շենքեր։ Ծնողներս ունեին 7 թզավակ, ունեին նաև 2 կով, մի այգի, ընկույզի և այլ ծառերով։ Ֆիդայական շարժումներ նուղված էին անարդարության կողոպուտի հալածանքի դեմ։ Հայրս հրացաններ ուներ ցախատանը։ 1915 թվականին վանեցիները կարողացան պաշտպանվել շնորհիվ իրենց զենքերի։ Ինքնապաշտպանությունը ծնվում է, երբ ժողովրդի նկատմամբ բռնություն է լինում։ Գաղթի ճանապարհին Բանդիմահի կամուրջով անցնելիս թուրքերը քարաժայռերի հետևից կրակ մաղեցին մեզ վրա։ Դա մի Սոդոմ Գոմոր էր։ Մենք մի քանի փոքրիկներով սայլերումն էինք։ Մի փոքրիկ մեր աչքի առաջ արյունոտվեց ու գլուխը թեքեց, անշարժացավ։ Մենք չզգացինք, որ նա սպանվեց։ 80 ամս եմ և զգում եմ, որ այդ նախճիրը ծրագրված էր։ Ովքեր ողջ մնացին այդ դժողքից, նրանք երբեք չեն մոռանա իրենց աչքերով տեսածները։ Իգդիրում հայրս գտավ մեզ, եկանք Էջմիածին, ամբողջ Էջմիածինը լցված էր գաղթականներով։ Վանքի պատերի տակ լճակի ափին մեռնում էր մի ամբողջ ժողովուրդ։ Մենք երկար չմնացինք Էջմիածնում, եկանք Երևան, որտեղ մահացավ իմ 2 տարեկան եղբայրը։ Մենք մեկնեցինք Թիֆլիս, ամբողջ ճանապարհին ճպրոտած աչքերս կուրացել էին։ Թիֆլիսում մեզ ապաստան տվեց հորեղբորս տղան։ Մեր ընտանիքից մնացել էինք ես, Վարազդատը և մայրս։ Հայրս մեռավ Արամյան հիվանդանոցում, փոքր քույրս Արփենիկը, որը 1 տարեկան էր, մահացավ Տիֆից, մեծ քույրս Արաքսին ևս, նա մի փոքրիկ աղջիկ ուներ, որը որբ մնաց։ Մեր Փեսան ամուսնացավ իմ մյուս քրոջ Սիրանուշի հետ, որ երեխային խնամի, ու նրանք գնացին Եգիպտոս բնակվեցին։ Մեր 9 հոգեանոց ընտանիքից մնացինք 3 հոգի։ Մեր կոտորածն էլ տարափոխիկ հիվանդությունների համաճարակից եղավ արդեն այս կողմում։ Մենք որբանություն մնացինք մինչև 1918 թիվը։ Ընտեղ էին նաև ապագա բանաստեղծ Վաղարշակ Նորենցը, Ազատ Վշտունին, Նորայր Դավաղյանը։ Որբանությամբ ես տարաճանաչ դարձա։ Մի գիշեր լսեցի, որ մեր որբանոցը փոխադրում են Կարս, որտեղ ստեղծել էին մանկական կացարան։ Այնտեղ մեր որբերը շատ կորուստներ ունեցան։ Խեղճ մայրս լվացք էր անում։ Ես փողոցում կոշիկ էի մաքրում, ջուր էի ծախում։ Ես կարչում էի վագոնին, գնում էի գյուղ։ 1928 թվականին դարձա Լենինականի պետական թատրոնի սկսնակ դերասան։ Մրավյանը ղեկավարում էր այդ գործը, դրա համար Մրավյանի անվան թատրոն կոչվեց։ Այդ թատրոնը ինձ շատ բան տվեց։ Ես նվիրվեցի թատրոնին, թատերական արվեստի միջոցներով ես պետք է ծառայեի իմ ժողովրդին։ Տարիների ընթացքում դարձա վաստակավոր արտիստ, ժողովրդական արտիստ։ Հայրենական պատերազմի օրերին ինձ վստահվեց թատրոնի տնորենի պաշտոնը։ Ես շատ եմ մտածել հայկական ցեղասպանության մասին և զարմանում եմ, որ կան պետություններ, որ չեն ընդունում հայոց ցեղասպանությունը։ Շատ եմ երազել գնալ տեսնել մեր Վանը։ Հիշում եմ մեր ջրամբարը, որը ջրում էր Այգեստանի այգիները։ Ես ուզում եմ տեսնել, թե ով է այն մարդը, որ առանց քրտինք թափելու վայելում է մեր տոխմական վաստակը։ Ով արդարություն, թող որ թքնեմ քո ճակատին։ Քաջբերուհի Ավետիսի Շահինյանի վկայությունը, ծնված 1908 թվականին Վան։ Մեր երկիր Վանը շատ լավն էր, մենք ապրում էինք Չաղլի փողանում։
Et lav porotser, porotsi djure yerku kogmets glglalen kohoser, klatsver avazani mech. Uneyi 4 horeghparner, voronk arantsin eyn aprum mer Bakum. Uneyink shat anasunner, hayrikas yev durgyarer yev zinagorts. Mer entanikh 12 hoki eyink. Mayras dertsakuhi er, uner yerku aghchik. Yes ambogh mankutyunas yeraznerov em aprel, minchev vanits durs ekank. Հայրիկը Սավետիսը խելոք մարդ էր, հենց լսել էր, որ թուրքերը գալու են, մեզ հավաքեց և նախքան ջարդը դուրս եկանք։ Հայրիկը զինված էր, մորս նստացրեց ձիուն, ինձ ու իմ քրոջը խուրջինի մեջ դրեց, յալլա, ճամփա ընկանք։ Մեզ հետ էին նաև հորեղբորս ընտանիքը և տատիկս։ Ճամփին արդեն լսում էինք թուրքական թնդանոթների ձայները, մենք մտնում էինք քարերի տակ, ես վախից լաց էի լինում։ Հորեղբայրս ինձ գտավ, կերակրեց, գաղթականությունը մեր ետևից գալիս էր։ Քարերի մեջ մարդիկ էին պարկած, ես գիտեի, թե դրանք ողջ են, բայց բանից պարզվում է, դու մի ասա, դրանք սպանված են, թաղող չկա։ Թնդանոթի կրակոցները ղռալով գալիս էին, անգամ տերտերը գետնին ընկած մեռած էր, իր այն օինքը թողել էր քարի տակը։ Մայրս նրա հագուստները վերցրեց, բերեց հանձնեց Երևանի Պողոս Պետրոս եկեղեցին, քերիշ ճամփին մահացավ։ Մեզ օգնեցին անգլիացիներն ու ամերիկացիները, լավ կերակրեցին, հագցրին, մաքրեցին, կրթություն տվին։ Հետո թուրքերը հարձակվեցին Երևանի վրա, հայրիկս 25 հոգու հավաքեց, զինեց ու հարձակվեց թուրքերի վրա, նա խմբապետ էր, մասնակցել է նաև Սարդարապատի ճակատամարտին։ Հազիվ ձիով գալիս էր տուն, նորից էին կանչում, որ թուրքերի դեմ կռվի գնա։ 1932-ին և 37-ին հորս որպես նացիոնալիստ բանտարկեցին, ամբողջ իր պատրոնները, թվանքը թաղել էր հողի մեջ։ Խեղճորս բռնեցին և ուղարկեցին Տաշկենտ, ընտեղ էլ մեռավ, ասին սովից է մեռել։ Աննման Համբարձումի Արաքելյանի վկայությունը, ծնված 1903 թվականին Կարս Ծպնի գյուղ։ 1918 թվականին, երբ ռուսը Կարսը հանձնեց թուրքին, թուրքերը լցվան հայկական գյուղերը, թուրքերը եկան մտան մեր գյուղը, ես փոքր էի, ինձանից մեծ քույր ունեի, մայրս նրա երեսը ցեղ քսեց և մտցրեց թոնդիրը, որ թուրքերը չփախցնեն, բայց թուրքերը եկան, նրանց հետ կար մի թուրք փաշա, գտավ քրոջս ու առավ տարավ, ես մի ուրիշ քույր էլ ունեի, այն էլ վախից մեռավ, հայրս գյուղի քյոխվան էր, հորեղբայրս 8 տղա ուներ, թուրքերը բոլորին տարան սպանեցին, իմ երկու եղբորն էլ սպանեցին, սաղ գյուղը կոտորեցին, մամաս դարդից մեռավ։ Ժողովուրդը ստիպված սկսեց գաղթել դեպի Արագած և գալ Արևելյան Հայաստան։ Այդ ժամանակ Յաղլոջի Սարից թուրքերը կրակ են բացանում, Արփաչայի ջուրը ուժեղ բարձրացած է լինում, հայերը անցնելու ժամանակ ջուրը քշում տանում է նրանց, տեսնում են, որ ժողովուրդը կոտրվում է, վեց ես ես կողմից, վեց ես են կողմից լծված, փոխադրում են հայերին մեկ ափից մյուս ափը, թուրքերն էլ մյուս կողմից Յաղլոջի Սարի դոշից կրակում էին ու դադար չէին տալիս։ Խաչատուր հորեղբայրս, որը շատ քաջմարդ էր, գյուղացի 40 երիտասարդների հավաքում է և սկսում են թուրքերի դեմ կռվել, որ ժողովուրդը հանգիստ անցնի Արփաչայ գետը։ Յաղլոջա Սարի դոշին, երբ կռվում են, 40 հայերից 18-ը գերի է ընկնում։ Խաչատուր հորեղբայրս, որ հրամանատարն էր, գերի է ընկնում։ Թուրքերը խարույկը վառում են, նրա մաշկի վրա գրպաններ են բացում, որ տանջամահ անեն, վերջնալ կրակի վրա ողջ-ողջ խորովում են, իսկ մնացած գերիներին սպանում, այդ ընթացքում ժողովուրդը գետը անցնում է։ Լուր է գալիս, որ ռուսը նորից գրավել է Կարսը և թուրքերին դուրս է արել։ Հայ գաղթականները նորից ետ են գնում, նույն դժվարությունները հաղթարելով գնում են տեսնում, որ գյուղի քահանայի, որը չեր ցանկացել լքել իր հարազատ գյուղը, գլուխը թուրքերը կտրել էին և մեխել իր տան դռան ճակատին։ Ետ վերադարձանք, տեսանք մեր խեղճ տերտերի գլուխը մեխված։
Ուրեմն 1919 թվականին նորից ետ գնացինք Կարս մեր գյուղերը, սկսեցինք վարել, ցանել, հազիվ բերքը պիտի քաղեինք, նորից լուր եկա, որ թուրքը վերցրել է Կարսը, նորից գաղթի ճամփան բռնեցինք, թուրքերը նորից խուժեցին մեր տները, նորից սկսեցին թալանն ու ավերը. Վարսենի քորակույրս տեսնում է, որ թուրք զորքը մոտենում է, վախից իր երկու երեխաներով իրեն գցում է ջուրը և խեղդվում. Աղասի պապուս և իմ երկու տեգրներին կապին իրար գցին ջուրը խեղդվան, ամուսինս յոթը քերի է ունեցել, յոթին էլ մորթել են. Նորից սկսվեց գաղթականության զուլումը, մեզ Կարսից քշեցին, կաղզվանով, գիշերով եկանք. Հորեղբորս կինը գնաց ջրի, ես էլ նրա հետևից գնացի ու կորա։ Հետո նա եկավ ինձ գտավ գաղթականների միջից, Կարսից եկանք Լենինական, ինձ ամերիկյան որբանոց դրեցին, մեր գյուղացիները հաստատվան Թալինի շրջանի Թաթուլավան գյուղում։ Գյուլինյա Ծերունի Մսոյանի վկայությունը, ծնված 1903 թվականին Քեսապ Գալադուրան գյուղ։ 1915 թվին մեզի հանեցին գիշերով, տեղահան արեցին ու տարան, մենք ալ չգիտենք թե ուր։ Մեր բոլոր ընտանիքներուն, պապաներուն արդեն տարած էին թուրքական բանակ։ Աքսորի ճամփին պապիկս ծեր էր, դժվար կքալեր, թուրք ժանդարմը եկավ, սկսավ անոր ծեծել։ Մամաս ասավ, ինչու կծեցես, չես տեսնար ծերը, չի կրնար քալել։ Աս թուրք ժանդարմը խղճի եկավ, գնաց, որտեղ են ճարես չգիտեմ, երկու ուխտ բերավ։ Ես երկու հորեղբորս տղա ունեի, ինձի և մի հորեղբորս տղին մի ուխտի վրա բարձեց, քույրիկիս ու հորեղբորս մյուս տղային մյուս ուխտի վրա։ Մամասալ խունդախը ձերքին նստեցուց մյուս ուխտին վրա, պապիկիս էլ մեզի հետ։ Գնացինք, ճամփին խեղճ պապիկը սովից մեռավ, մի քարի տակ փորեցինք, թաղեցինք, ճամփին մի կնիկ հոգնած ու սոված էլ չէր կարողանում քալել, իր գրկի երեխան թողեց թփի տակ, մամաս ասավ, մեղք է, մի ըներ, անասավ, ալ չեմ գրնար տանել։ Մենք դեռ զոր չհասանք, հոն մտնողներեն ոչ ոք ողջ չմնաց, այնտեղ շատ մորթեցին, մենք հասանք համագյուղը, մի թուրքի տանը տեղավորվանք, դրանք շատ լավ մարդիկ էին, այնտեղ հորեղբարս հիվանդացավ ու մեռավ, տանտերը եկավ ասավ, ինչի գիշերը ինձ չասիք, ձեր հիվանդին մի ճար կանեինք, կոգնեինք, այդ գյուղը թուրքական գյուղ էր։ Ես ու քույրս գնում էինք մուրալու, մամաս կսեր, աման, զգուշեղ եք, թուրքերուն ձերքը չինակ, անոնք հայ աղջիկներուն գփախցնեն։ Անոր համար էլ մեր գյուղի տեր Պետրոս քահանա Աբրամյանը համայի մեջ մեկ գիշերվա մեջ 30 աղջիկ պսակեց հայ քրիստոնյայի արարողությամբ, որ թուրքի ձերքը չինան։ Հորեղբորս աները խնդրեց հորեղբորս, թե աղջկա սար պսակվիր, միայն թե թուրքի ձերքը չընկնի։ Աքսորից առաջ Քեսաբի հայ բնակչությունը 6000 մարդ էր, Աքսորից հետո հազիվ 2200-ը վերադարձան, ալհաշիվ ըրը ինչքան մարդ սողվեցավ։ 1918 թվականին մենք համային եկանք Երուսաղեմ, արդեն զինադադար էր, 1919 թվականին վերադարձանք մեր տուները, տեսանք ամեն ինչ քանդված, վարված, ավերված, բայց մեր քեսապցիները չարքար ժողովուրդ են, սկսան կամաց-կամաց տները վերանորոգել, իմ պապայինքս 6 աղբեր էին, մեկին ղրկել էին Ամերիկա, որ թուրքի բանակ չտանին, 5 աղբերով ձերք-ձերքի տվին, մեր տները սարքեցին, մնացինք Քեսաբի Բաշուրտ գյուղը։ 1939 թվականին սանջակը թուրքին անցավ, ես են ժամանակ նոր հարս էի, ետքը 1947 թվին ոչխարներու պես իրար նայելով եկանք Հայաստան, քանի անգամ տուն ենք փոխել թուրքի երեսեն, թուրքը չսիրվիր, որպես ռեհան չառնես, հոտը չքաշես։
հարգելի ուղդիրներ, դուք լսեցիք հատվածներ բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, բանագետ ցեղասպանագետ Վերժինե Սվազդյանի «Ցեղասպանություն, ականատես վերապրողների վկայություններ» ստվարածավալ հատորից։